Դերասանուհի և երգչուհի Արփիկ Ափրելյանը հրապարակել է լուսանկարը, որին կից կատարել է հետևյալ գրառումը. «Մի ձևացրեք, մի ստեք, մի խայտառակեք, եղեք ինքներդ ձեզ նման»։ Նշենք, որ այժմ դերասանուհին նկարահանվում է ժառանգություն սիտքոմում, որտեղ մարմնավորում է գլխավոր հերոսուհու Էլենի կերպարը։ Մյուս գլխավոր կերպարին մարմնավորում է վերջինիս ամուսինը՝ Միհրան Ծառուկյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։